Չինական առասպելներ եւ լեգենդներ։ Սառը կերակրի տոն։ Հին Չինաստանում գոյություն ուներ սովորություն, որի համաձայն ցինմին տոնի նախորյակին չէր կարելի կրակ վառել եւ տաք կերակուր պատրաստել։ Կարելի էր միայն սառը ուտեստներ ուտել։ Այդ ժամանակը կոչվում է հանշի կամ սառը կերակրի տոն։ Տոնի պատմությունը կապված է ցզեցզի թույ իմաստուն խորհրդականի անվան հետ։ Ավելի քան 2000 տարի առաջ Գարնան եւ Աշնան շրջանում Չժուն Յուան շրջանի պատմական տարածքում գոյություն ունեին 5 ուժեղ վասալական իշխանություններ, որոնք կառավարում էին 5 իշխան։ Ցզին իշխանությունը դրանցից մեկն էր։ Ցզեցզի թույը մտնում էր Չուներ շքախմբի մեջ։ Նա միշտ նվիրված հետևում էր իր տերերին։ Մի անգամ 3 օր անընդմեջ նրանք ապրեցին առանց սննդի։ Չուներն այնքան քաղցած էր, որ նրա գլուխը պտտվում էր, իսկ աչքերի տակ պարկեր հայտնվեցին։ Ոտքերը հրաժարվում էին պահել նրան։ Տեսնելով, թե որքան թույլ է իրենց տերը, շքախումբը շատ էր մտահոգվում, բայց ոչինչ չէին կարող անել։ Այդ ժամանակ ցզեցզի թույը աննկատ թաքնվեց, կտրեց մի կտոր իր ազդրից, ապուր եփեց և բերեց իր տիրոջը։ Զգալով ապուրի բույրը, Չուները զարմացած հարցրեց. «Սա ի՞նչ միս է»։ «Ձեր խոնարհ-ծառան հենց նոր ճագար բռնեց և ապուր եփեց. Կերեք, քանի դեռ տաք է»,  պատասխանեց ցզեցզի թույը։ Չուները կերավ ապուրը և անմիջապես տրամադրությունը բարձրացավ։ Միայն այդ ժամանակ նա նկատեց ցզեցզի թույի ոտքի վիրակապը և հասկացավ, թե ինչից էր պատրաստված ապուրը։ Արցունքները հոսեցին նրա աչքերից։ Չուներն ամուր սեղմեց նրա ձեռքն ու ասաց. «Եթե ես կարողանամ վերադառնալ ցզին կայսրություն և զբաղեցնել գահը, ապա անպայման շնորհակալ կլինեմ քեզ և բարձր պաշտոնի կնշանակեմ»։ Անցավ շուրջ 20 տարի։ Չուներն իսկապես վերադարձավ ցզին կայսրություն և դարձավ կառավարիչ։ Նա դարձավ պատմության մեջ հայտնի ցզինական Վեն Հունը։ Նրանք, ովքեր նրա հետ կիսել էին թափառումները, եկան նրա մոտ պարգևի պահանջով։ Ցզին Վեն Հունը պարգևատրեց նրանց, բայց մոռացավ ցզեցզի թույի մասին։ Ցզեցզի թույը անտարբեր էր հարստության և փառքի նկատմամբ։ Նա ոչ միայն չգնաց ցզինյան Վեն Հունի մոտ պարգևներ պահանջելու, այլև հակառակը աննկատ հավաքեց իրերն ու իր ծեր մոր հետ հեռացավ Միանշան լեռը, որպեսզի ճգնավոր դառնար։ Ցզեցզի թույը ցզեցժան անունով մի հարևան ուներ։ Նա բարեխոսեց իմաստուն խորհրդականի համար, նամակ գրեց և կախեց քաղաքային դարպասների վրա։ Վեն Հունը կարդաց ուղերձը և միայն այդ ժամանակ հիշեց իր ծառայի հավատարմության մասին։ Նրան սկսեց տանջել խիղճը, և նա որոշեց արժանավայել պարգևատրել իր փրկչին։ Վեն Հունը ձիավորների ջոկատով ճանապարհ ընկավ դեպի Միանշան լեռը, որպեսզի խնդրեր ցզեցզի թույին թողնել լեռն ու վերադառնալ մարդկանց մոտ։ Բայց Միանշանի լեռները ավելի քան 5 կիլոմետր ձգվում էին ոլորապտույտ մարգերի միջով և ծածկված էին խիտ կուսական անտառներով։ 3 օր ու գիշեր փնտրեցին ցզեցզի թույին, բայց այդպես էլ չգտան։ Ցզին Վեն Հունին տանջում էր խղճի խայթը, և այդ ժամանակ նրան ինչ-որ մեկը խորհուրդ տվեց։ «Պարոն, քանի որ մենք չենք կարողանում գտնել ցզեցզի թույին, ապա ինչու չստիպենք նրան դուրս գալ իր թաքստոցից»։ «Եթե այրենք անտառը 3 կողմից, թողնելով միայն 1 ելք, ապա նա անմիջապես այդ տեղով դուրս կթռչի»։ Լսելով այդ մարդուն,
Վեն հունը առաջարկը խելամիտ համարեց և հրամայեց ծառաներին այրել անտառը։ Հրդեհը մոլեգնում էր 3 օր ու գիշեր։ Այն ոչնչացրեց միանշան լեռներում ամեն ինչ։ Ցզին Վեն հունը ցզեց զիթուին 3 օր ու 3 գիշեր սպասեց միայն ելքի առաջ, բայց այդպես էլ նա չեկավ։ Վեն հունն անհանգստացավ և իր մարդկանց ուղարկեց որոնումների։ Ավելի ուշ այրված ուռենու տակ մարդիկ գտան ցզեց զիթուին մոր հետ, որոնք զոհվել էին միմյանց գրկած։ Ցզին Վեն հունը շատ վշտացավ։ Նա հրամայեց անվանափոխել միանշան լերը և կոչել ցզեշան, իսկ ցզեց զիթուի մահվան օրը արգելեցին կրականել և թույլ տվեցին օգտագործել միայն չոր և սառը սնունդ։ Այս ավանդույթը փոխանցվեց սերնդեսերունդ։ Սուն դինաստիայից հետո այն սկսեց մոռացվել, իսկ Հանշիտոնը աստիճանաբար անհետացավ շատ շրջաններից։ Սակայն այս սովորության մասին հիշողություններն առաջվա նման օգնում էին մարդկանց հասկանալ չինական ավանդական տոների մշակույթը, ինչպես նաև չին ժողովրդի բարքերը։